Պարոն Պողոսյան, դուք ներկայացրեցիք վիճակագրությունը, ես ուզում եմ մի խորքային հարցով սկսել, դուք նշեցիք, որ ամեն քննիչի վարույթում երկու թիվ նշեցիք, 319 վարույթ կա, հետո ասեցիք 132 վարույթ կա ամեն քննիչում, մի հատ խնդրեմ տարբերությունը բացատրեք, այսինքն հիմա վերջը 132 գործ է քննում մի քննիչը, թե 319, եւ դուք խոսեցիք նաեւ քննիչների արտահոսքի մասին, այս ընթացքում քանի մարդ է համակարգից դուրս եկել, եթե չունեք քիչ, խնդրեմ, կարող եք նշել հարցերը, քանի մարդ է դուրս եկել աշխատանքից եւ քննիչների աշխատանքի նկատմամբ գրավչությունը բարձրացնելու համար դուք ինչ եք անում, որպես նորընտիր ղեկավար, իհարկե նորանշանակ ղեկավար, իհարկե հասկանալի է, որ ձեր նշանակումը շատ անհասկանալի պայմաններում եղավ եւ մի գիշերում SMS գրվեց եւ ձեր նախորդ պաշտոնյան հրաժարական տվեց ինքնական բայց չակերտավոր ինքնական, բայց այնուամենայնիվ համակարգը շարունակում է գործել եւ մեզ հետաքրքիր է մասնավորապես քննիչները ինչու չեն ուզում աշխատել որպես քննիչ եւ ինչու են աշխատում այսքան ծանրաբեռնված։ Երկրորդ հարցը պարոն Վարդանյանի դատախազին ուղղված հարցից եմ ուզում երկրորդել, երբ որ դուք ասացիք, որ падգամավորների գործունեությունը խոչընդոտելու որոշակի դրսևորումներ են նկատվում, մասնավորապես երբ որ падգամավորների նկատմամբ կան վարույթներ եւ падգամավորների ելքումուտքը արգելվում է։ Տվյալ դեպքում մենք գործ ունենք ձեր մոտ իմ գործընկերներից մեկը ունի վարույթ եւ դուք արգելում եք օրինակ Տարոն Մարկանի տեղաշարժը, ուզում եմ հասկանալ ինչու է արգելվում ընդհանրապես նրա տեղաշարժը, եթե որ ինքը падգամավոր է, ինքը գնում, գալիս է եւ տարբեր պատվիրակություններում երբեմն ներգրավում է։ Եվ նաեւ խոսեցիք հնչեղություն ունեցող գործերից, ես կուզեմ ամենահնչեղ գործի մասին դուք այստեղ հստակ պատասխան տաք, ուղիղ 1 տարի առաջ 2024 թվականին երբ որ Սամվել Վարդանյան անունով երիտասարդը Հակոբ Ասլանյան անունով քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախկին падգամավորին վիրավորեց ավտոբուսի մեջ, դրանից հետո անմիջապես վարույթ նախաձեռնվեց, անմիջապես Սամվել Վարդանյանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառվեցին, ընդհանուր մինչև կալանք, հետո տնային կալանք, բայց ամենազազրելի արարքը մնացել է մինչև հիմա չբացահայտված։ Այն է, երբ որ Սամվել Վարդանյանին քննչական մարմնից տեղափոխում էին դեպի ԶՊՎ, ոստիկանության հսկողության ներքո, ոստիկանության ամբողջությամբ վերահսկողության ներքո, դիմակավորված բանդիտներ հարձակվեցին եւ ծեծի ենթարկեցին, բռնության ենթարկեցին, նվաստացրեցին երիտասարդի արժանապատվությունը, թքեցին նրա վրա, հայհոյեցին, ես այս ամեն ինչը նկարագրում եմ, որ դուք այդ հանցանքի զազրելիությունը պատկերացնեք, թեպետ վստահ եմ, որ գիտեք, բայց այնուամենայնիվ այդ հանցանքը բացահայտված չի։ Ոստիկանությանը հարցնում ենք, ասում են, դե մենք ծառայողական քննությունը դադարեցրել ենք, քանի որ քննություն ա գնում, նախաքննությունը կա, նախաքննությունը թող պարզի, նախաքննությունը մի տարի քննում է, ի՞նչն եք քննում, որ չեք բացահայտում Սամվել Վարդանյանի գործով, այսինքն այդ ի՞նչն է անհասկանալի, չգիտեք ուր են տարել, տեղանքը ինքը բացատրել է մեզ, ես իրեն հանդիպել եմ ԶՊՎ-ում, ինքը ինձ մանրամասը բացատրել է, եթե անհրաժեշտություն լինի, կարող եմ գալ ես էլ այդ տեղանքը ցույց տալ, որտեղից որտեղ ա եղել ու ով կարող էր հայտնվել հանկարծ այդ պահին այդտեղ։ Եվ նաև կուզենամ բանակի հետ կապված, բանակում մահվան դեպքերի մասով ձեզ հարցնել, 2023 թվականին 33 դեպք է եղել, ես ուզում եմ ուշադրություն դարձնել հիվանդությանը, 5 մարդ մահացել է հիվանդությունից, քանի որ ամեն մի առանձին դեպքով հարուցվում է քրեական վարույթ, ես խնդրում եմ ինձ պարզաբանեք, 2023 թվականին մահացած 5 անձիկ ինչ հիվանդություն են ունեցել, ինչու են այդ դեպքում նրանց զորակոչել բանակ, թե այդ հիվանդությունը առաջացել է բանակում լինելու ընթացքում, այդ 2 տարիների ընթացքում, որ այդքան անհամատեղելի է եղել կյանքի հետ։ Ու դուք նշեցիք արդեն 2024-ի տվյալները, որ 40 մահ է եղել եւ 7 անձ է 40-ից մահացել հիվանդության հիմքով։ Այսինքն ինչ է պատահել այդ զինվորներին, երիտասարդ տղաներ, որ գնում են բանակ, հետո մահանում են բանակում։ Լավ, արձագանքի ժամանակ էլ մեկ հարցի հնարավորությունից կօգտվեմ, շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Շատ լավ։ Տիկին Թովմասյան, շնորհակալություն հարցի համար։ Ամենևին պետք չի հակասություն փնտրել վիճակագրական տվյալների հետ։
բացատրեմ, ըստ էության, եթե դուք ուշադրություն դարձրեցիք Տիկին Թովմասյան, ես վիճակագրական տվյալները ներկայացնելուց նաև նշեցի նոր օրենքի պայմաններում մենք ունենք նաև պասիվացված քրեական վարույթներ, որոնք որևիցե փուլում ակտիվացնում են, այսինքն նախկինում կասեցման ինստիտուտը երբ որ կան, այլևս չի գործում, դրանք համարվում են պասիվացված վարույթներ, բայց դա համարվում է քննիչի վարույթում գտնվող վարույթ եւ հետեւաբար, քանի որ պասիվացված վարույթները իրենք զգալի թիվ են կազմում, մենք մի հատ վիճակագրական տվյալներ ներկայացնում ենք այդ թիվը գումարած, այսինքն պասիվացված եւ առանձին, որպեսի արհեստական ծանրաբեռնվածություն մենք չներկայացնենք եւ առանձին ներկայացնում ենք վիճակագրական տվյալներ, միջին ծանրաբեռնվածություն առանց այդ պասիվացված վարույթները հաշվի առնելու։ Այս մասով բարձր։ Հաջորդը քննիչների արտահոսքի հետ կապված, ես նաև հաշվետվության մեջ այդ մասին անդրադարձել եմ Տիկին Թովմասյան, նշել եմ, թե որքան քննիչներով ենք համալրվել կոմիտեին եւ որքան քննիչներ են դուրս եկել աշխատանքից, նշեմ, որ 2024 թվականի ընթացքում կոմիտեում ծառայության է նշանակվել ծառայողների տեխնացուների ցուցակում ընդգրկված 118 տեխնացու եւ զբաղեցած պաշտոնից ազատվել է 84 ինքնավար պաշտոն զբաղեցնող անձ, որից 75-ը գրավոր դիմումի հիման վրա, 4-ը պաշտոնից ազատվել են կարգապահական տուժ նշանակելու, իսկ 4-ը կոմիտեի մասին օրենքով նախատեսված սահմանային տարիքը լրանալու կապակցությամբ։ Այսինքն, եթե կարգապահական տուժը եւ նաեւ տարիքային շեմը ըստ էության լրացած այս 8 անձը հանում ենք, ստացվում է մոտապես 67 անձ, որը որ ազատվել է։ Այսինքն մենք այնուամենայնիվ ունենք ավելի շատ ընդունված կոմիտեում ծառայության նշանակված քննիչներ, քան թե դուրս է եկել։ Իհարկե, կարծում եմ ցանկացած գերատեսչությունում այս կադրային շարժընթացը բնական է։ Ես չեմ հերքում, որ քննիչները այո աշխատում են ծանրաբեռնված, քննիչները նաև աշխատում են գիշերային ժամերին, այդ թվում նաև ոչ աշխատանքային օրերին։ Ես դա չեմ հերքում, որովհետև երբևիցե չենք կարող կանխատեսել դեպքը եւ հանցագործությունը երբ տեղի կունենա, դրանք տեղի ունենան եւ ոչ աշխատանքային օրերին եւ գիշերային ժամերին, դե բնականաբար սա նաեւ ըստ էության բերում է քննիչի աշխատանքի ոչ նորմավորման աշխատանքի, բայց իհարկե աշխատանքի գրավչության տեսանկյունից նշեմ Տիկին Թովմասյան, որ ինքս որպես կոմիտեի ղեկավար պետք է արձանագրեմ, որ վերջին ժամանակահատվածում պետությունը զգալի նյութական եւ ռեսուրսներ են ներդրել, որպեսզի քննչական համակարգում աշխատանքի գրավչությունը զգալիորեն բարձրանա եւ դրա վկայությունն է նաեւ այն, որ շատ ավելի բարձր պաշտոններում նշանակված անձինք համաձայնվում են եւ գալիս համալրում են քննչական կոմիտեն։ Եվ պետք է նաև արձանագրենք այս փաստը, բայց իհարկե ես չեմ հերքում, որ նաև որոշ քննիչներ չեն դիմանում աշխատանքային ծանրաբեռնվածությանը եւ հենց այդ պատճառով նաև դիմում են գրում ազատվում։ Դրա համար նաև կոմիտեում ինքս պետք է արձանագրեմ աշխատանքի մնում եւ աշխատում են այն մարդիկ, ովքեր որ նվիրալներ են, ովքեր սիրում են քննիչի աշխատանքը եւ պատրաստ են նման ծանրաբեռնվածությունը կրեն եւ նման ծանրաբեռնվածության պայմաններում աշխատեն։ Այս առումով այսքանը ես սրան ավելացնելու բան չունեմ, գրավչության հետ կապված ես նշեցի, որ քննիչը այսօր ստանում է նորմալ աշխատավարձ, քննիչը կարողանում է իր աշխատավարձով ըստ էության հոգա իր կենսական պայմանները եւ այս առումով ես որևիցե այլ երաշխիք որպես այդպիսին չեմ էլ պատկերացնում, պետությունը ամեն ինչ արել է որպեսզի քննիչը ըստ էության այդ աշխատանքի գրավչությունը բարձրանա։ Այս մասով սա եւ ազգային ժողովի падգամավորի ելքի հետ կապված Տիկին Թովմասյան, ըստ էության ես չէի ուզենա, որ որոշակի գործերով կապված առանձին անհատական գործերով քննարկում ունենանք, բայց քանի որ դուք անհատական սկզբունքն եմ բացատրում, սկզբունք, քանի որ անհատական գործերի մասին է խոսքը, Տիկին Թովմասյան, ես նշեմ, որ դուք եթե խափան միջոցի տեսակներին ծանոթ եք, խափան միջոցի տեսակները ընտրվում է ըստ համապատասխան խստության։ Մենք ազգային ժողովի падգամավորի նկատմամբ ընտրել ենք ամենանվազ խափանման միջոցը։ Այսինքն դուք հիմա մեզ ինչու եք այսպես ճակերտներով էլի կներեք, ինչու եք մեղադրում, որ մենք ընտրել ենք ամենանվազ խափան միջոցը։ Մենք ընտրել ենք ամենանվազ խափան միջոցը եւ հետեւաբար այս մասով ես այլ բացատրություն տալու պարզապես չեմ կարող բացատրեմ, այսինքն մենք
ընտրել ենք համաչափ խափանման միջոց եւ ընտրել ենք այն նվազագույն այն խափանման միջոցը, որ այս պահին կիրառման ենթակա է։ Ինչ մնում է ազատ տեղաշարժի օրենք հաստատության այս խափանման միջոցի այս տեսակը ընտրելու կապակցությամբ հնարավորություն է տալիս վարույթ իրականացնող մարմնին իրազեկմամբ, չգիտեմ, եւ այլ մնացած գործողություններով, որպեսզի անձը հայտնի իր տեղաշարժի վայրի եւ ժամանակի մասին, հետեւաբար այս առումով այս քրեադատավորական ընթացակարգերի մասով կարծում եմ համապատասխան միջնորդություններ, եթե այդպեսին կան, չգիտեմ, եւ այլն, քննիչը կարա քննարկի, ուղղակի ես չեմ պատկերացնում մի իրավիճակ, երբ որ քննիչը որոշի ինչ-որ մի փուլում ամենանվազ տեսակի խափանման միջոցը փոխարինի առավել խիստ խափանման միջոցով առանց համապատասխան իրավական հիմքերի արկայության պայմաններում, սա իրավական տեսանկյունից եմ ասում Տիկին Թովմասյան։ Եվ վերջի հարցի հետ կապված նախավերջի Սամվել Վարդանյանի հետ կապված դեպքով դուք ես չեմ ուզում խախտեմ քրեական վարույթով ըստ էության նախաքննական գաղտնիքը եւ այստեղ հրապարակային ձևով քննարկում ունենամ գործի առանձին հանգամանքների հետ կապված միայն կնշեմ մի հանգամանք դուք տեղյակ եք որ գործը երկու գործից էր բաղկացած մի մաս անջատվել է եւ մեղադրական եզրակացությամբ դատարանա գնացել, իսկ մյուս վարույթով կատարում է նախաքննություն, բազմաթիվ քննչական եւ վարույթային գործողություններ են կատարվել, ստուգվել են տարբեր վարկածներ, այս առումով ես չեմ ցանկանա Տիկին Թովմասյան կանխորոշեմ քրեական վարույթի ելքը եւ որոշակի դիտարկումներ կատարեմ, որովհետեւ դուք տեղյակ եք, որ քննիչը ինքնուրույն է իր գործողությունների մեջ, քննիչն ինքն է ուղղություն տալի քննությանը եւ ես որպես կոմիտեի ղեկավար, նույնիսկ ես այս փուլում իրավունք չունեմ, որպեսզի քննիչի դատավարական ինքնուրույնությունը խախտեմ, ժամկետների հետ կապված Տիկին Թովմասյան յուրաքանչյուր քրեական վարույթ իր բնույթով առանձնահատուկ է եւ հետեւաբար եթե այդ վարույթով պահանջում է որպեսզի քննիչը համակողմանի եւ ամբողջական քննություն կատարի բնականաբար ժամկետային սահմանափակումներով պետք է քննիչը կաշկանդված չլինի ժամկետային սահմանափակումով կաշկանդված է լինում այն պայմաններում նոր օրենքի պայմաններում երբ որ արդեն համապատասխան անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ են հարուցված այստեղ արդեն գործում է ժամկետը իսկ այս առումով ընդհանրապես նախաքննություն է կատարում ես գործի հետ կապված կներեք այլ մանրամասներ հայտնել չեմ կարող։ Տիկին Թովմասյան, ես նաև հիվանդության հետ կապված դեպքերի մենք իհարկե ես չեմ ուզենամ, որպեսզի մենք առաջ անցնելով սենց կտրուկ եւ կոնկրետ դիտարկումներ կատարենք, թե օրինակ այ հաստատված համարենք այն փաստը, թե օրինակ այ ինչի է հիվանդ մարդը զորակոչում բանակ։ Մենք արձանագրել ենք հիվանդության հետ կապված դեպքերը, բայց դրանց հետ կապված նաև ըստ էության մենք նշանակում ենք համապատասխան հանձնաժողովային փորձաքննություններ, հիվանդության բնույթի, պատճառների, հայտնաբերման, չհայտնաբերման, ավելի վաղ փուլերում հայտնաբերման եւ այս առումով նեղ բնագավառի մասնագիտական գիտելիքներ են պահանջում, այս առումով եթե պարզվում է, որ օրինակ, չգիտեմ, այդ ախտորոշումը հիվանդության հետ կապված կարող է եւ հնարավոր էր հայտնաբերվել ավելի վաղ փուլում, մենք բնականաբար արդեն ըստ այդմ մեր դատավարական գործողությունները կպլանավորենք եւ բնականաբար ըստ էության մենք որոշակի անձանց նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու միջնորդություններ կներկայացնենք։ Այսինքն մենք այնպես չի, որ իմ ներկայացած թվի մեջ ես հստակ արձանագրել եմ, որ բոլոր այդ դեպքերը պայմանավորված են մինչեւ զորակոչվելը անձի։ Այսինքն ցես տարանջատում մենք չունենք, եթե ձեզ հետաքրքրում է Տիկին Թովմասյան, այս առումով տարանջատման հետ կապված, դուք կարող եք հասկանալի է։ Ամենայն հարգանքով Տիկին Թովմասյան, պարոն Պողոսյան, գիտեք հիվանդության ձեռքբերման փաստը այլ երևույթ է, քննչական կոմիտեի կողմից ձեռնարկված գործողությունն այլ երևույթ է։ Քննչական կոմիտեի համար դեպքը հիմք է քրեական վարույթ կառուցելու համար։ Դրան նախորդող գործընթացը եթե պետք է այլ ֆակտան մարմիններն ուղղել Չնայած հարցի իրավաչափությունը ընդունում եմ պարզապես հասկանանք էլի ի վերջո մեր բոլորիս դերակատարությունը եւ հասկանանք ինչ հարցում ուղղել ինչ վերաբերում է ես կարձականքեք ինչ վերաբերում է падգամավորի գործունեությանը պարոն Պողոսյան հետեւյալ խնդիր է առաջանում բարբերաբար տեսեք падգամավորը նաեւ շատ դեպքերում պատվիրակությունների մեջ է ներառված լինում եւ ամեն անգամ քննչական մարմիններից ստանում է համաձայնություն կամ համաձայնություն չի լինում որպեսզի այսպես կոչված սեկտը բացեն եւ նա լքի դուք ճիշտ եք ասում
չբացակայելու վերաբերյալ, հա, այդ խափման միջոցը ամենամեղն է, բայց օրինակ այս գործունեության շրջանում ձևավորվում է այսպիսի խոչընդոտ, որ անդադ պետք է անձը դիմի եւ անդադ ստանա թույլտվություն։ Սա ինչ-որ ինստիտուցիոնալ հիմքերի վրա է պետք դնել, խնդրում եմ արձագանքեք հարգելի գործընկերներ, ես իհարկե եւս հայտնի եմ որպես երկար ելույթներ ունեցողանց, բայց չեմ սահմանափակում ռեգլամենտը չեմ մտցնում, բայց հնարավորինս ողջամտության ժամկետներում էլի ձևակերպեք ձեր հարցերը, խնդրեմ։ Շնորհակալություն, լավ էր, որ դուք արձագանքեցիք, ավելի կարճ արձագանքի հնարավորություն ունեցա ուրեմն, ազգային ժողովի պատգամավորի աշխատանքը չպիտի դուժի որևէ քրեական գործով։ Իմ ասածը դա էր, որովհետև քանի անմեղության կանխավարկած ունենք եւ քանի հանցանքը չի հաստատվել, մարդը պատգամավոր է եւ իր գործունեությունը եւ իր ընտրողների առաջ ունեցած այդ մանդատը ինքը պիտի իրացնի եւ կարողանա իրացնել 100%-ով։ Ու որևէ տեսակի հարուցված քրեական գործ, առավել եւս մեր գերքաղաքականացված եւ պատվիրված քրեական գործերը վերին աստիճանի ճշմարտություն չեն ու քննիչի գործողություններն էլ վերին աստիճանի ճշմարտություն չեն, որ ինքը որոշի որևէ պատգամավորի տեղաշարժը տենց հավես ունի, այդ օրը կբացի սեկտը, հավես չունի, չի բացի, ես չեմ ընդհատում, ես հատարեցի, բայց հիմա պետք է ընդհատեմ, քիչ այդպես չէ, ամեն ինչ կախված է մեղսագրվող արարքից, անձի կարգավիճակից եւ քննչական իրավապահարումների դիրքորոշումից, բայց նաեւ մտահոգությունը ձեր մենք էլ կիսեցինք, բայց պետք չէ էլի որակումներ տալ, որ ես ընդդիմադիր գործիչ եմ, որակման իրավունքը իմն է, պարոն Վարդանյան։ Եվ անդրադառնալով ասացիք, որ քննիչի գործերին չեք խառնվում եւ Սամվել Վարդանյանի գործով որևէ բան չեք կարող ասել։ Ես ձեզանից սպառզեց նախաքննական գաղտնիք չի ասում բացահայտեք, բայց գոնե այս գործում մեղադրյալներ կան, այսինքն գտել եք այդ մարդկանց, ովքեր որ խոշտանգել էին, այդ բանդիտները ով էին, որ ցերեկով դիմակավորված Երևանի բանուկ թաղամասում ծեծի են ենթարկել քաղաքացուն։ Այս դրա մասին էր խոսքը, բացահայտվել է այդ մասով, թե ոչ, կան, այսինքն դուք գոնե գիտեք, լավ, մեզ մի ասեք, բայց դուք գիտեք ովքեր են արել։ Այդ Սամվել Վարդանյանի մասով, հիվանդությունների մասով ես հասկացա, ես ես առանձին, ուրեմն բոլորի մասով գրություն կուղարկեմ, կխնդրեմ դուք ինձ տեղեկացնեք, որ ես իմանամ, որ գերատեսչությունից եմ ցանկանում իմանալ, եւ վերջին հարցս, չչարաշահելով գործընկերներս համբերությունը։ Կոռուպցիոն բնույթի վարույթների մասով ասացիք, որ կա 1256 վարույթ, 62 մեղադրական եզրակացություն է կայացվել, 124-ը ուղարկվել է դատարան։ Ես հիմա խնդրում եմ այդ վիճակագրության մեջ ինչքան որ հիշում եք, մի հատ ասեք, էլի, օրինակ իշխանական գործիչներից, պատգամավորներից, պաշտոնյաներից, ովքեր կան ներգրաված այդ կոռուպցիոն գործընթացներում, այդ կոռուպցիոն վարույթներում, որովհետև մենք անընդհատ լսում ենք կոռուպցիոն գործերի մասին, բայց չենք հասկանում այդ կոռուպցիոն գործերը, եթե կա կոռուպցիա, ուրեմն իշխանությունը որևէ կերպ ներգրավվածություն ունի, որ օղակներն են, որ կառույցներն են, որ պաշտոնյաներն են ներգրաված, էլի նախաքննական գաղտնիք չեմ ակնկալում բացեք, բայց գոնե ուղղությունները տվեք, որ ոլորտների եւ ինչ մակարդակի պաշտոնյաների մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Պողոսյան, իհարկե առանց անհատականացնելու, իհարկե առանց նշելու, բայց կներեք, Ժորժ ջան, կներեք էլի, արեք, ես ներողություն եմ խնդրում, ես հասկանում եմ, որ պարոն Եղոյան, ես հասկանում եմ, բավական երկար նիստերի մեջ չենք եղել եւ հոգնել ենք, բայց խնդրում եմ պարոն Պողոսյանին հնարավորություն տաք։ Շնորհակալ եմ։ Ի վերջո, կներեք էլի պարոն Պողոսյան, ի վերջո այս հարցի հրապարակային քննարկումը մեր կողմից ազգային ժողովի կանոնակարգ օրենքում կատարված փոփոխությունն է, որով մենք ցանկանում ենք հրապարակային օրեն լսել նաեւ քննչական կոմիտեի հաղորդումը։ Խնդրեմ պարոն Պողոսյան։ Շնորհակալություն հարցերի համար Տիկին Թովմասյան։ Նախ մի դիտարկում իհարկե ազգային ժողովի մեր հարգելի պատգամավորը ճիշտ դիտարկում կատարեց, ես որպեսի այդ հարցերը չառաջանա, որոշակի քրեական վարույթներ, որոնք ըստ էության վերաբերում են կոռուպցիոն բնույթի քրեական վարույթներին, փորձել ենք մեր վիճակագրության եւ հաղորդման մեջ կներեք ես ավարտեմ։ Ես ներողություն խնդրում Տիկին Թովմասյան, դուք հարց տվել եք, արձագանքել եք, թույլ տվեք պարոն Պողոսյանը պատասխանել, որտեղ եթե անդադ մենք ընդհատենք իրեն, կստացվի, չի ստացվի, ասենց ասեմ։ Եվ որոշակի քրեական վարույթների վերաբերյալ ըստ էության հաղորդման մեջ փորձել եմ առանց անհատականացնելու քրեական վարույթներով ըստ էության անձանց անհատական տվյալները
բնույթով պայմանավորված, պաշտոններով եւ այլն որոշակի մեջբերումներ կատարել եմ, կարծում եմ հաշվետվության այդ եթե այդ մասով հաշվետվության մեջ նայեինք ըստ էության որոշակի պատկերացում կազմեինք թե ում մասին է խոսքը, բայց մի կարևոր դիտարկում եմ ես ուզում կատարեմ, որպեսզի նաև հասկանալ լինի, թե մեր աշխատանքում եւ ընդհանրապես ներկայացման տեսանկյունից, հաշվետվության ներկայացման տեսանկյունից ինչն ենք կարևորում։ Մենք արձանագրենք մեր վիճակագրության մեջ երբևիցե մեր վիճակագրության մեջ որպես իրավաբաններ մենք սուբյեկտի հետ գործ ունենք, կոնկրետ սուբյեկտ։ Այդ սուբյեկտի ընտրության հարցում մենք երբևիցե չենք տարանջատում իշխանական կամ ոչ իշխանական նման տարբերակում, կարծում եմ անթույլատրելի է, որովհետև հանրահայտ սկզբունքի հետ գործ ունենք։ Այսինքն մենք չենք տարանջատում եւ նման վիճակագրություն երբևիցե չենք վարում։ Այս սուբյեկտը իշխանական է թե ոչ իշխանական է, դուք կարող եք նման տերմինաբանություն օգտագործեք, բայց մենք մեր վիճակագրությունը եւ երբևիցե նման վիճակագրություն չենք վարում, հետեւաբար այդ մասով ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Ես միայն կարող եմ նշել, որ այո, արկա են եղել վարույթներ, որոնք վերաբերվել են նաեւ գործող պաշտոնյաներին։ Անվիճելի փաստ է, բայց մեծամասամբ, եթե այտենց մեծամասամբ գերակշիռ մասով վերաբերվել են նախկինում պաշտոնավորված անձանց։ Այսինքն այս մասով էլ այսքանը եւ ինչ հարց տվեցիք։ Ազգային ժողովի падգամավորի գործունեության հետ կապված ես նորից ստիպված եմ կրկնեմ իրավական տեսանկյունից վարույթ իրականացնող մարմինը որպեսի առավել մեղմ խափանման միջոցը փոխարինի առավել խիստ խափանման միջոցով ենթադրենք բացակայելու արգելքը փոխարինվի օրինակ գրավով պետք է ունենա համապատասխան իրավական հիմքեր այսինքն պետք է ունենա անձի վարքագծի փոփոխությունը որպեսի վարույթ իրականացնող մարմինը չի կարող կամայական ձևով անձի մեղմ խափանման միջոցը փոխարինի առավել խիստ խափանման միջոցով։ Այս առումով ես չգիտեմ այլ կերպ ես չեմ կարող մեկնաբանել, եթե քննիչը ինքը նույն հաջողությամբ կարող ենք ասել հարց բարձրացնենք, ինչի օրինակ չի ընտրվում օրինակ առավել խիստ խափան միջոցներից կալանքը, սա չի կարաս, այսինքն իրավական հիմքեր պետք է լինի, եթե մենք ընտրել ենք առավել մեղմ խափանման միջոցը հետևաբար համապատասխան հիմքերն են արկա եղել։ Այս մասով էլ սա մի հատ դիտարկում էլ նաև դուք նշեցիք քաղաքական եւ այլն ձեր դիտարկումն է, դա ձեր կարծիքն է Տիկին Թովմասյան, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ վարույթ իրականացնող մարմինը յուրաքանչյուր քրեական վարույթով անկախ անձի կարգավիճակից եւ այլն համապատասխան փաստերը եւ հիմքերն է գնահատել եւ մեղադրանքը ըստ էության երբ որ հետապնդում է ներկայացվել հրապարակային ձևով ազգային ժողովում այդ քննարկումը տեղի ունեցել այս առումով կարծում եմ եթե հարցեր եղել են եւ այլն դե այդ հարցերը բարձրացվել են եւ վստահ եմ եւ ականատես եմ եղել որ գլխավոր դատախազը այս առումով հավուր պատշաճի սպառիչ կերպով բոլոր հարցերի պատասխանները տվել է այս առումով այլ մեկնաբանություն չեմ կարող տալ